Ինչպես արդեն իսկ հաղորդվել էր 2017 թվականի մայիսի 23-ին, հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Դոն Պիպո մականվամբ Արթուր Օնիկի Ասատրյանի սպանության նախապատրաստության դեպքի արդիվ։ Նշված հանցագործության մեջ մեղադրված 4 անձանցից 3-ը նախաքննության սկզբնական փուլում հայտարարել էին, որ 2017 թվականի մայիսի 21-ին առևանգվել և 3 օր ապօրինի պահվել են Էջմիածին քաղաքի տարբեր տարածքներում, այնտեղ ծեծի են ենթարկվել, իրենցից պահանջել են խոստովանել, թե ով է սպանության պատվիրատուն։ 2017 թվականի հունիսի 1-ին վերենշված անձանց առևանգման դեպքի արդիվ հարուցվել են նոր քրեական գործ։ Նախաքննության ընթացքում ձեռք են բերվել առևանգման փաստը հաստատող որոշակի տվյալներ, այդ թվում առևանգվածներից մեկի բջջային հեռախոսում հայտնաբերվել էր տեսագրություն, որից երևում է, որ անազատության մեջ պահվող անձանցից առևանգողները սպառնալիքներ հնչեցնելով պահանջել են հայտնել սպանության պատվիրատուի անունը, ընդ որում հարցադրումները կատարվել են Պիպո անունով հանդես եկող անձի կողմից։ Մոսկվից վեկանա օգնեցի 2500 տոլե։ Ու սպասում եմ, թե սա պիտի որ զանգի, որ ինքսա վրա եթե մարդիկ կա։ Դիլերները, հա, մի ասելով մարդիկ են գալու այդ գործի համար։ Որում խփել, որ քո ու մանուն ինչ է։ Որ դեպի խփել։ Քեզ արդեն չպիտես։ Իսկ ես կողքին եմ տողա։ Վազգեն։ Դու ես կամ չէ։ Հա։ Ինչքան պիտի փոխտայիք սրա, որ ինձ խփել։ Սպանության նախապատրաստության մեջ մեղադրված և առևանգված վերենշված անձանց վարույթն իրականացնող մարմինը բազմիցս առաջարկել է մանրամասն ցուցմունքներ տալ առևանգման հանգամանքների, կատարողների և կազմակերպիչների վերաբերյալ, սակայն ինչ-ինչ պատճառներից դրդված, նրանք ձեռնպահ են մնացել ցուցմունքներ տալուց և քննչական գործողություններին մասնակցելուց։ Չնայած այդ հանգամանքին, սպանության նախապատրաստության դրվագով գործը մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկելուց հետո էլ առևանգման մասով շարունակվել են ակտիվ քննչական գործողությունները, ինչպես նաև ձեռնարկվել են համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում 2018 թվականի հունիսի 16-ին կատարված խուզարկություններով Արթուր Ասատրյանին պատկանող Էջմիածին քաղաքի առանձնատանը հայտնաբերվել է ապօրինի պահվող մեծ քանակությամբ զենք և ռազմամթերք, մասնավորապես AK-74 տեսակի 2 հատ ինքնաձիգ, լիցքավորված 56 փամփուշտներով, 7.62 մմ տրամաչափի ՏՏ տեսակի 1 հատ ատրճանակ, 9 մմ տրամաչափի ՊՄ տեսակի ատրճանակ, լիցքավորված 8 փամփուշտներով, 9 մմ տրամաչափի ԱՊՍ տեսակի ատրճանակ, լիցքավորված 10 փամփուշտներով, 9 մմ տրամաչափի Beretta տեսակի 2 հատ ատրճանակ, լիցքավորված 34 փամփուշտներով, Colt տեսակի թմբուկավոր 1 հատ ատրճանակ։ Արթուր Ասատրյանը բերման է ենթարկվել և ձերբակալվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 131-րդ հոդվացի 1-ին, 2-րդ, 3-րդ և 6-րդ կետերով, մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով զենքի կամ որպես զենք օգտագործվող առարկաների գործադրմամբ 3 անձի առևանգումը և 235-րդ հոդվացի 2-րդ մասով մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ հրազեն և ռազմամթերք ապօրինի կերպով ձեռք բերելը և պահելը նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով։ Նույն քրեական գործով ձերբակալվել են ևս 4 անձինք, ովքեր հանդիսանում են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ և ենթադրաբար Ասատրյանի թիկնապահներն են, և վերջինիս հետ նախնական համաձայնությամբ ապօրինի պահել են հայտնաբերված զենքն ու ռազմամթերքը։ Գործի բազմակողմանիությունը, լրիվությունը և օբյեկտիվությունն ապահովելու նպատակով վարույթն իրականացնող մարմինն այսօր էլ ակնկալում է, որ առևանգված անձինք, այնուամենայնիվ, սպառիչ ցուցմունքներ կտան կատարվածի վերաբերյալ։